Նոյան տապանի զրուցակիցն է պաշտպանության նախկին փոխնախարար Ազատամարտիկների դաշինքի համակարգող խորհրդի անդամ Գագիկ Մելքոնյանը։ Պարոն Մելքոնյան, պատերազմից հետո հաճախ էինք լսում, ծնկած ենք բնորոշումը։ Ձեր կարծիքով մենք այդ վիճակից ոտքի կանգնել ենք, թե ոչ այս պահին։ Նախ ուրեմն ասեմ, մենք ծնկած չենք։ Մենք պարտվել ենք, կարելի ասել, որ պարտվել է Արցախը միայն, որովհետև Հայաստանը չի պարտվել, Հայաստանը գտնվում է իր տեղում, իր սահմաններով, իր տնտեսությամբ, իր ամեն ինչով։ Իսկ պարտություն կրել ենք մենք Արցախում։ Եվ Արցախում մենք կորցրել ենք ընդամենը մեկ շրջան, Հադրութի շրջանը, մինչև Շուշի։ Դա չի նշանակում ծնկել ենք։ Երբ որ Ադրբեջանը 94 թվականին կորցրեց 7 շրջան, Ադրբեջանի 20%-ը ինքը նմանատիպ բաներ չասեց, ծնկել են կամ բան։ Իրենք լուռ ու մունջ պատրաստվեցին պատերազմի եւ խնդրեմ, անցած տարի իրանք սկսեցին պատերազմը եւ հասան հաղթանակի։ Ես ծնկած բառը չեմ ընդունում, որտեղ հայը երբեք չի ծնկում։ Մենք էլ կարող ենք մի քանի տարի հետո մեր հադրութն էլ վերցնենք, Շուշին էլ վերցնենք եւ եթե հարկ լինի, ուրիշ տարածքներ էլ կվերցնենք։ Այդ դեպքում ինչպես կբնորոշեք մեր ներկայիս վիճակը, պետության, ժողովրդի, բարոյահոգեբանական նաեւ։ Ուրեմն մեր ներկայիս վիճակը թե տնտեսապես, թե ասենք մեր բանակի հետ կապնված, մենք այսպես ասած հələ ուշքի չենք գալիս։ Մանավանդ որ ունենք ընդդիմություն, որը ամեն անգամ այդ մեր վերքերին աղ ու բիբար է լցնում։ Դրա համար չենք կարողանում այդ վերքերը բուժել մենք։ Մենք կբուժենք այդ վերքերը այն ժամանակ, երբ որ մենք արդեն կհամախմբվենք, արդեն մենք հասկանանք, որ մենք կրել ենք պարտություն եւ խելքներս կհավաքենք գլուխներս ու արդեն դուրս կգանք այդ վիճակից, կսկսենք արդեն բանակը նոր կառուցվածքով, տնտեսությունը աճող տնտեսություն սարքենք, բարգավաճ երկիր սարքենք, բանակը զորակցնենք արդիական զենքերով։ Այդ ժամանակ արդեն մեզ իհարկե ժամանակ է պետք դրա համար, մի քանի տարի ժամանակ է պետք։ Հիմնականում իմի այդ համախմբվելու մոմենտն է, որ մենք պետք է կարողանանք համախմբվենք, մեծ ու փոքր, դիմություն, ընդդիմություն, բոլորը, Սփյուռք, Հայաստան, բոլորը պետք է համախմբվեն, որպեսզի մենք կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Համախմբվածությունը ինչպես եք տեսնում, դա բարոյական մթնոլորտի մասին է խոսքը, թե ֆինանսական աջակցություն, նյութական աջակցություն, նաև հաշվի առնենք, որ մենք համարում ենք, որ մեր պետության անվտանգության միակ երաշխավորը, միակ հավատարիմ դաշնակիցը բանակն է։ Բանակին օգնելու համար յուրաքանչյուրս ինչ որ անելիք ունենք։ Առաջինը բարոյական համագործակցությունն է բոլորս միմյանց հետ։ Երկրորդը մենք պետք է կարողանանք ներել մեկս մյուսի, բայց մենք չենք կարող, որտեղ բոլորը մեղավորներ են փնտրում, իսկ մենք լավ գիտենք մեղավորները ովքեր են, ու ամեն մի հայ պետք է մտածի, որ իր մեղավորությունը կա այստեղ, Հայաստանում գտնվող բոլորը պետք է մտածի, ամեն մարդ, եթե ես գնայի առաջիկից, միգուցե մենք չպարտվեինք, եթե ես չփախնեի առաջի բանից, առաջի գծից, կարող է մենք չպարտվեինք։ Եթե մենք ունենայինք առաջի, երկրորդ, երրորդ պաշտպանական գծեր, բետոնապատ, միգուցե մենք չպարտվեինք։ Այսինքն ամեն մեկս բան պետք է աներ, որ չի արել։ Ու այսքանի հանդեպ մեղադրում է ուրիշին։ Ինքը պետք է աներ գործողություն, չի արել այդ գործողությունը ու մեղադրում է ուրիշին։ Դրա համար պետք է մենք նորից եմ ասում, այդ մեղավորների հետևից քիչ ընկնենք։ Կա համապատասխան կառույցներ, որոնք կգտնեն ով է մեղավոր եւ ինչքանով է մեղավոր։ Իսկ մենք ինքներս պետք է կարողանանք ներենք մեկ մյուսի։ Հիմնականում մեր ժողովուրդը պետք է իմանա ճշմարտությունը։
Ատես նայում ենք երուստա ալիքներ նայում ենք ու ընդդիմությունը այս ձևի ընդդիմությունը ով էր տեսել, ինչ ձևի հայոյանքներ, ինչ ձևի խայտարակ բառեր իրար ասես ասում են։ Դա ընդդիմություն չէ, դա ուղղակի խուլիգանությունն է, խուժանությունն է։ Ինչ ձևի հայոյանքներ ասես իրար հայոյում չի կարելի, չէ։ Ներքաղաքական օրակարգին դեռ կվերադառնանք, պարոն Մելքոնյան, տարիների վեր հայ զինվորի, սպայի, հրամանատարի, հայոց բանակի հանդեպ ընդհանուր որպես այդ կառույցի հանդեպ առանձնահատուկ դրական վերաբերմունք է եղել։ Ձեր կարծիքով այս պահին այդ դրական վերաբերմունքը դեռ պահպանվում է, թե ինչ-որ բան փոխվել է, կոտրվել է։ Ուրեմն տարիներ շարունակ անընդհատ մենք բանակին ոչ ոք չի փորձել կպնի, բանակին ոչ մի անգամ քննադատություն չի եղել։ Ես կարամ ասեմ միջև վերջի տարիները ոչ ոք չէր քննադատում ու բանակը այդ քննադատությունը նաև քնացրեց բանակին, բանակի զգոնությունը։ Եթե լիներ քննադատություն, կարող է այս վիճակին չլնեինք։ Բոլորը ասում են, բանակին չկպնեք, ում կպնում եք կպնեք, բանակին չկպնեք։ Ու մենք տեսանք, չէ, այսօր բանակին չկպնելով, անընդհատ չկպնելով, մենք տեսանք, որ ահագին մենք փաստողումներ ունենք, ահագին չարած գործեր ունենք։ Եթե 2016 թվականին ապրիլյան դեպքերին մենք տեսանք, ինչ ձևի իրենք ավերեցին մեր առաջիկիցը եւ 96 թվականից մինչև 2020 թվականը 4 տարի ժամանակ կար։ Այդ 4 տարում մենք կարայինք լրիվ բլինդաժներ սարքեինք, բետոնապատ, առաջիկիցը բետոնապատ բլինդաժներ, բետոնապատ խրամատներ, դոտեր, դզոտներ սարքեինք երկրորդ գիծը, երբ որ մենք տեսանք թշնամին ոնց է պատրաստված արձակում մեր վրա, պատրաստեինք երրորդ գիծը, բոլորը նույնպես բետոնապատ, որ զինվորը այդ անառիկ ամրոցում մնար, ոչ թե մնար բաց երկնքի տակ այդ խրամատներում, որ ասենք անօթաչու սարքերը խփեին ու այս ձևի ավերածություն մենք չէինք տեսել ու տեսանք ինչ եղավ։ Ինչու՞ չի արվել այդ ամենը։ Դե իմի հարցը պետք է ուղղվի դու ասում ես բանակի ղեկավարությանը, հատկապես պաշտպանության բանակի ղեկավարությանը, ինչու չի արվել։ Բանակի ղեկավարության պետք է ասի ոչ թե մենակ Լեռնային Ղարաբաղի տարածքում պետք է արվեր, նաև մեր տարածքում, Հայաստանի տարածքում պետք է անեն։ Չէ որ մեր կողք կա Նախիջևան, մեր կողք կա էլի ադրբեջանական տարածքեր, որ սահմանակից են մեզ։ Մենք համոզվեցինք Տաուշի դեպքերին, երբ որ ամռանը տեղ ունեցավ։ Եվ դրա համար մեր բոլոր խրամատները, բոլոր խրամուղիները պետք է լինեն ամուր, որպեսզի զինվորը պաշտպանված զգա իրան այդ խրամուղիների, դոտերի, բլինդաժների մեջ։ Ստացվում է մենք դասեր չքաղեցինք, բայց այսօր մունատ են գալիս։ Այո, մենք 96 թվականին դասեր չքաղեցինք, հետևություն չարեցինք, չկառուցեցինք մեր 96 թե կներեք 2016 ներողություն։ Ու մենք քաղեցինք մեր չարացի արդյունքը։ Պարոն Մելքոնյան, պատերազմից հետո որոշ պաշտոնաթող բարձրաստիճան զինվորականներ հանդես եկան մամուլի ասուլիսներով, արեցին բացահայտումներ ունեցած բացթողումների մասին, հիշենք նույն Մովսես Հակոբյանի հայտնի ասուլիսը։ Դուք ինչպես եք վերաբերում նման հայտարարություններին։ Դրանք արվում են իսկապես հաշվի առնելով պետության շահը։ Ոչ, նրանք որ արդեն պաշտոնից ազատվում են, նոր են հիշում այդ ամեն ինչը։ Չէ որ իրանք բարձրաստիճան մարդիկ են եղել բանակում։ Օրինակ, եթե ասում ես Մովսես Հակոբյանի մասով ես ասում, Մովսես Հակոբյանը երկար տարիներ եղել է պաշտպանության նախարար, Արցախի պաշտպանության նախարար։ Ես նոր մի քիչ առաջ ասեցի առաջի, երկրորդ, երրորդ գծերի մասին պաշտպանական։ Դա առաջերտին Մովսես Հակոբյանի պարտքն էր, իր պարտականությունն էր, որ ինքը այդ գծերը պետք է կառուցեր։
պաշտպանական այդ գծերը պետք է բետոնապատվեր ամեն ինչը, ինքը զինվորական է, ինքը գիտի ինչ պետք է արվեր այնտեղ։ Պետք է հարցնենք պարոն Հակոբյանին, ինչու չի արվել։ Նրանից հետո ինքը տեղափոխվել է Հայաստան, զբաղեցրել է գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ Եթե այն ժամանակ չէր արել, գոնե այդ ժամանակ պետք է աներ։ Իրենց հայտարարությունները այդ դեպքում ինչ նպատակ են հետապնդում։ Շատ հեռուն է գնում։ Նրանց ամբողջ դարդուցավը Փաշինյան Նիկոլի հրաժարականն է։ Երբ որ իրանք չեն կռվել, իրանք չեն պատրաստվել, Փաշինյան Նիկոլն է մեղավոր, հասկանում եք։ Երբ որ ինքը պետք է աներ։ Փաշինյան Նիկոլի այդ համեմատականը ես մի անգամ եմ արել, հիմա ասենք Ֆրանսիան Գերմանիային պատերազմը հայտարարում ու Գերմանիան պարտվում է։ Պատկերացնում եք ամբողջ Գերմանիան դուրս է գալիս ու Մերկելին ասում է, որ դու դավաճանես, պետք է Մերկելին կնդակարեն, պետք է սպանեն, իսանեն։ Բայց գերմանական բանակը ինչ պետք է աներ, բանակն է չէ պարտվում, Մերկելը չի պարտվել, չէ։ Ինչ եք կարծում դուք, Մերկելն է մեղավոր այդտեղ, թե չէ։ Հիմա նույնը մեր մոտ է տեղի ունեցել։ Բայց այս իշխանությունները դեմս Նիկոլ Փաշինյանի ինչ որ մեղավորություն չունի, ձեր կարծիքով այս ամենի համար։ Պատերազմի հետ կապնված Նիկոլ Փաշինյանը ոչ մի մեղավորություն չունի, որովհետև պատերազմը տանում է բանակը, բանակն է կռվում։ Բանակը պարտավոր է պահանջել Նիկոլ Փաշինյանից արդիական զենքեր եւ մնացած ամեն ինչը։ Գլխավոր շտաբը ներկայացնում է նախարարին, ինչ զինատեսակներ են պետք իրան։ Մեր հոբ համակարգը, ասենք, պատերազմի ժամանակ չգործեց։ Սկզբի մի 30-40 րոպեի պատերազմի սկսվելուց 30-40 րոպեում մեր ամբողջ հոբ համակարգի 60%-ը վերացավ։ Մենք կարայինք ունենայինք հոբ համակարգեր Հայաստանում, այնուհետև մտցնեինք արդեն պատերազմի մեջ։ Պահանջել են հոբ համակարգեր, արդիական զենքեր պահանջել են, հետո պետք է այդ քննությունը արվի ու ցույց տա մեր ժողովրդին, որ ժողովուրդ ջան, այս է վիճակը։ Ինչա պահանջվել, ինչ են առել։ Պահանջել են սամալյոտներ, առել են սամալյոտները, բայց այդ սամալյոտները չեն թռել, որովհետև հրթիռներ չեն ունեցել։ Բա ինչի համար են առել, այս հարցերը պետք է տվեցու մեր բանակի ղեկավարության։ Ինչի համար եք պատվիրել այդ սամալյոտները։ Արդիական սամալյոտներ են դրանք, ինքնատիռներ են, որը կարար 120 կիլոմետրի վրա մոտ 120, միջև 120 խոցել լուբոյ թիրախ։ Առել եք, բա հրթիռներն ուր են դրանց։ Այս ամեն ինչի համար մարդիկ պետք է պատասխան տան։ Իրանք ինչ ներկայացրել են կառավարության, Պաշտպանության նախարարությունը ներկայացրել է կառավարության, գումարներ են վերցրել եւ այդ գումարներով գնել են տվյալ տեխնիկան, որը պատերազմի ժամանակ մեզ ընդհանրապես օգուտ չտվեց։ Ստացվում է խաբել են երկրի ղեկավարը։ Դա Պաշտպանության նախարարության մեղքն է, որ իրանք ներկայացրել են, գնել են։ Եթե գնել էիք, ինչու հրթիռներ չէիք պատվիրել։ Այս է հիմնական խնդիրը, կամ մնացած, ասենք, զինատեսակներ կան, որ մեզ պետք չեն եկել, բայց գնվել են։ Այդ դրա համար պետք է մեր բանակի ղեկավարությունը մի հատ մտածի ինչ է արել ինքը։ Այդ նրա արդյունքն է, որ ոչ ոք բանակի մասին ոչ մի բան չի խոսացել, չի քննադատել, չի ասել, որովհետև բանակը մեր համար
գաղտնի պապկայա, այնտեղ ոչ ոք իրավունք չունի մտնի խոսա կամ ինչ-որ մի բան։ Պարոն Մելքոնյան, շարունակում եք քննարկումների եւ շահարկումների առիթ դառնալ Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր, պատերազմի մասնակից Վահան Բադասյանի ձերբակալությունը։ Դուք ինչ կարող եք ասել այս մասով։ Ես ուրեմն ասեմ, Վահան Բադասյանը այն ժամանակ, որ այս հեղափոխությունը նոր էր սկսում, իր ելույթները Քոչարյանի դեմ, Սերժ Սարգսյանի, Բակո Սահակյանի ու մնացածի դեմ, ուրեմն ինքը խոսում էր, քննադատում էր բոլորին, վերջ մերկացնում էր նրանց արած գործերը։ Հետո հեղափոխությունից հետո էլի նորից այդ մարդը սկզբնական շրջանում ասենց բան էր, նեյտրալ էր, հետո սկսեց այս իշխանություններին փնովել։ Այսինքն այդ տեղն իր տեղը ման էր գալիս ու չէր գտնում։ Ինքը չէր գտնում իր տեղը, ինքը որտեղ պետք է լինի։ Չէր ստացվում, չէր հարմարվում, թե նախկին իշխանությունների, թե ներկայիս իշխանությունների մոտ ինքը չկարեցավ իր տեղը գտնել, որ ասենք պաշտոներ ուզում եւ այլը եւ այլը։ Չգտավ է տենց ինքը իրան։ Իսկ այս վերջի հայտարարությունները, որ հայտարարություն արեց, թե ինքը պատրաստ է սպանելու, պատրաստ է էսա, այնա, ես մի բան կասեմ, սպանող էիր, պարոն Բադասյան, Հադրութը չթողնեիք փախնեիք, Հադրութում սկզբնական շրջանում ասում եք 200 թուրք ա մտե Հադրութ, բայց այնտեղ մենք ունեցել ենք 4-5 հազար տղա, թե ժամկետային զինծառայող, թե մոբից, թե կամավորականներից։ Այդ 4-5 հազար մարդով չկարեցաք այդ 200 հոգու դեմն առնեիք։ Են էլ Հադրութը փոսի մեջ, այսինքն ափսեի մեջ է, Հադրութի բոլոր կողմերից լեռներ են։ Այդ ո՞նց եղավ այդ թուրքը, եկավ այդ 200 հոգու մտավ այդ ծեզի կոտորելով բանով եկավ հասավ Շուշի։ Ո՞նց եղավ։ Նիկոլն էր մեղավոր։ Նիկոլն է փախ է այնտեղից։ Դուք եք եղել, դուք եք զորքի գլուխն եղել։ Բակրվեիք, ձեր այրենիքը չտայիք, տվել ես եկել ես Երևանում Նիկոլից Հադրութ ես ուզում։ Հա։ Այդտենց չի լինում։ Պետք է կռվեիք, դուք չկռվաք, դուք փախաք։ Բայց Բադասյանի հայտարարության, բովանդակության նման հայտարարություններ այլ մարդիկ են արել ու նրանք չեն ձերբակալվել։ Ձեր կարծիքով ինչով է դա պայմանավորված։ Դա պայմանավորված էր, որովհետև թավի շահ խաղում այս իշխանությունները։ Թավի շահ խաղում։ Դրա համար բոլորը, ովքեր որ ինչ որ բան անում են, պետք է իրանց արածի համար պատասխան տան։ Ով ուզում ալնի, անկախ ամեն ինչից։ Տես, այսպես մի հատ այն ժամանակ գնաց պատին ծեփել, ասֆալտին փռել, չէ՞։ Բայց քանի մարդ փռվավ ասֆալտին կամ քանի մարդ կպավ այդ պատից չպրծավել։ Ոչ մի բան չարին, ասեցին ու ոչ մի բան չարին։ Եթե այն ժամանակ ասածները անեին, հիմի նորից կշարունակվեր։ Իրանք մարդը բացեի բաց հայտարարություն անում, որ ես գումար կտամ այն մարդուն, ով որ Նիկոլ Փաշինյանին կսպանի, $1 միլիոն փող կտամ, այսինքն դա պատվեր է, չէ՞ սպանության։ Ու այդ գործը մտնում է դատարան, դատավորն ասում է, չեմ կարող կալանավորեմ։ Հələ հետեթանք 10 տարի առաջ թող մեկը փորձեր մի բան ասեր, չէին կալանավորի, կկախեին ծառից քշերը, առավոտ էսենց կճոժվեր ծառից այդ մարդը։ Այդ թավիշն է խանգարում մեր երկրին, որ երկիրը ոտի կանգնի։ Իսկ Բադասյանը բան չի էսենց բան անում, կողքից էլ բան են անում, թե ազատամատ։ Ես չեմ ընդունում այդ։ Այդ ու այնտեղ ցույց տայիր, Հադրութում ցույց տայիր, որ դու կռվեցիք
հադրութը չտվեցիք, այն ժամանակ ամեն ինչ քեզ կերոսացնեին, սարքեին Բայց Աստված։ Բադասյանը վիրավորվել էր պատերազմի ընթացքում։ Վիրավորվել էր։ Ինքը ղեկավարում էր մարտը, ասում է ես վիրավոր եմ եղել, մարտը ղեկավարել եմ հեռախոսով։ Ու այդ հեռախոսներն էլ բոլորն էլ լսում են։ Ոնց մենք ենք լսում, են հենց էլ թուրքն է լսում։ Ոնց էր բանանում այդ մարտը ղեկավարը։ Այնպես որ ամեն մարդ իր արածի համար պետք է պատասխան տա։ Վերջ առաջ։ Պատերազմից հետո, եթե արձանագրում ենք, որ մինչև պատերազմը ոչ մեկ իր տեղում չի եղել կամ հույսը դրել է բանակի վրա եւ ոչ մի նեղություն իրեն չի տվել։ Հիմա պատերազմից հետո ձեր տպավորությամբ ով ինչով է զբաղված պետության մեջ կուղղելու, այ բանակին օգնելու հարցում։ Բանակին օգնելու հարցում իրանք արդեն պաշտպանության նախարար են, նախարար կա արդեն պաշտպանության նախարար, որը փորձ ունի, որը արդեն պաշտպանության նախարարը մի անգամ եղել է։ Հիմա թող ինքը իր քաղաքականությունը ճիշտ տանի, կադրերի գծով, կադրերի հարցը պետք է ճիշտ լուծվի։ Երբ որ ասում ենք բանակում այսքան, էսենց եղավ, այնց եղավ, քանի բարձրաստիճան ղեկավար ազատվեց պաշտոններից, մեր բանակը պարտվել է, ինչքան մարդ է ազատվել պաշտոններից։ Ընդհակառակ, ես միշտ տենում ու լսում եմ, որ այս մարդուն տվեցին Արցախի հերոս, այն մեկին մի անգամից գեներալ, Արցախի հերոս, գեներալ։ Ստվեցին այս բոլորը, չէ՞։ Բա ումը պատժեցին։ Եթե մենք պարտվել ենք, նշանակում է մեկը սխալ է թույլ տվել, մեկը էսենց չկա այդ պարտը բանը, մարտը բանակում։ Բացի հերոսներից ու գեներալներից, չկա մեկը, որ պետք է պատասխան տա։ Այս չկա։ Հիմա նախարարը, գլխավոր շտաբի պետը նաև պետք է դրա վրա աշխատեն։ Մի հատ մաքրեն իրանց շարքերը, տենան ով ինչ արեց։ Իմի բերեն ամեն ինչը։ Այդքան մենք զենք ու զինամթերք ու տեխնիկա թողեցինք, ում հրամանով թողվեց, ոնց թողվեց, այս համար պետք է մեկը պատասխան տա թե չէ։ Իսկ բանակին ամեն մեկս պատրաստ են կանգնել, օգնել, ամեն ինչ անել։ Թեկուզ հիմի ասենք սահմանամերձ շրջանում, թող դիմեն մեզ, մենք մարդիկ կանենք, տղաներին կանենք, կգնանք սահմանները կկանգնենք։ Մեր տղաները դեկտեմբերի 25-ին նոր իջել են սահմաններից, դեկտեմբերի 25-ին։ Նորից կգնանք։ Մենք կգնանք սահմաններ կկանգնենք, թող իրենք կազմավորեն բանակը։ Համալրեն, ոնց են ուզում, ինչ են ուզում, թող ասեն, հրավիրեն։ Մենք պատրաստ ենք ամեն ինչով օգնել բանակին, ամեն ինչով։ Ռազմական դրության հետ կապված ինչ կարծիք ունեք, որքան կարող է այս ռեժիմը պահպանվել ու շարունակվել։ Միջև ասնենք ադրուտ։ Դե այս պահին փաստացի Պետք է հանեն, էլի պետք է դուրս գա, էլի ինչ ռազմական։ Իսկ ինչու չի հանվում։ Օրինակ ընդդիմադիրները ասում են չի հանվում, որովհետև սկսվելու է վարչապետին անվստահության գործընթաց, քաղաքական նպատակներով է օգտագործվում։ Ես չեմ կարծում։ Ուղղակի երևի այնքան զբաղված են, որ ժամանակ չունեն հանելու երևի։ Թե չէ դա ինչ քաղաքական ընդդիմությունը ինչ պետք է անի, որ ռազմական իրանք իրանց միտինգներն անում են, կառավարության շենք մտնում ջարդում են, ազգային ժողով մտնում ջարդում են, ամեն ինչ անում են, այդ բանը ինչ ազդեց իրենց վրա։ Ռազմական դրությունը ինչ ազդեց։ Իրենք քաշվեցին, ամաչեցին կամ վախեցան, հա։ Իրանք ջարդ ու փշուր արեցին, ազգային ժողովն էլ, կառավարությունն էլ, հələ վարչապետի տունն էլ միջև մտան։ Իրանց ինչ բան արեց։ Ձևական բնույթ է կրում։ Իհարկե։ Պարոն Մելքոնյան, նոր շարժում է ի հայտ եկել մի խումբ կուսակցությունների մասնակցությամբ, կոչվում է Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության։ Այս մարդիկ համոզված են, որ Ռուսաստանի հետ նոր միության կազմում Հայաստանն ավելի ինքնիշխան կլինի, ավելի անվտանգ ու ապահով։ Դուք ինչպես եք վերաբերում նման Ձեր ասածը հետևյալն է, Ռուսաստանի կազմում, չէ՞։ Ասում եք Ռուսաստանի հետ նոր միության, այո։ Նոր միության, այսինքն Ռուսաստանի կազմում պետք է լինենք մենք, որ ուժեղ լինենք։
Եթե Ռուսաստանի կազմում են իրանք առաջարկում, իհարկե դառնում է ռուսական մի նահանգ ուժեղ կլինենք։ Բայց եթե մենք անկախ ենք, մենք անկախ պետություն ենք, Ռուսաստանի հետ պետք է համագործակցենք։ Հիմա համագործակցում ենք, ինչա փոխվել, այդ տազա այդ շարժումը ինչա ուզում անի, մտցնի կազմի մեջ Ռուսաստանի։ Դրանք հիմնականում են մարդիկ են ուժեր են, որ այս 17 գումարածը փոքրացավ դառավ 6։ Սրանք մնացին Լուսանցկից դուրս։ Դրանք մարդ կուսակցություններ են, վերջ, այնտեղ գիտենք ովքեր են։ Հիմա սրանք էլ տեսել են միտեղ ինչ որ մի բան կա այնտեղի այնտեղ փողից կդրվան արդեն դուրս եկան, իմ այստեղ ինչ որ փողային բան կա, գալիս են այստեղ են միանում, էլի նույն բանն է, նույն 17 դառավ 6-ը դուրս եկա, մնաց 11 պլյուս, հիմա այս 11 պլյուսը անունը փոխեցին, դրեցին այս դրանց որեն ոչ Եթե իրանց ամբողջ նպատակը Ռուսաստանի կազմի մեջ մտցնելն Հայաստանը, դա իրանց չի հաջողվի։ Մենք Ռուսաստանի հետ հիմի համագործակցում ենք։ Ամեն անգամ էլ մեր վարչապետը գնում է Մոսկվա, գնում է Ղազախստան, գնում է մասնակցում է այդ բոլոր հրավերներին, հավաքներին, գալիս է։ Ուրիշ հաշիվ, եթե իրանք ասում են մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ, դա ուրիշ բան է։ Թե չհամագործակցել ենք, մի համագործակցել ենք։ Լավ էլ համագործակցում ենք, ինչ է եղել։ Այդ դեպքում ինչ են նման հայտարարություններ անում, ինչ են ուզում դրանով ասել, ցույց տալ, այդ մեսիջներն ում են ուղղված։ Ժողովուրդը չի ընդունում դա միանշանակ։ Ես այդտենց եմ մտածում, որ ժողովուրդը չի ընդունում։ Ժողովուրդը ընդունում էր, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները պետք է լավանա, մեր հարաբերությունները լավանում են։ Հիմա թե այնտեղից մի հատ էլ Ռուսաստանից տղա է եղել մեջ, ոնց որ դրանց մեջ է, ասում է պատերազմի երկրորդ, երրորդ օրը 4500 բանը նայոմնիկ վերցրեցի, որ գայի իշխանությունները չհամաձայնվեցին։ Ժողովուրդ ջան, այդ ինքը ով է որ 4500 Ռուսաստանից մարդ բերի նայոմնիկ Հայաստանը ներկրվելու։ Ռուսաստանի ղեկավարությունը թույլ է տվել, որ այդ մերոնք թույլ չեն տվել։ Այդ հեքիաթներով բերում են ժողովրդին, այսենց գցում են թյուրիմացության մեջ բան։ Չի կարելի էլի, չի կարելի։ Բզկտում են, այս ժողովրդին բզկտում են, ամեն մեկը իրան քաշում է, իրան քաշում է, իրան քաշում։ Այն դեպքում, որ մենք ասում ենք ժողովուրդ ջան, պետք է դառնանք միասնական, հայեր պետք է դառնանք միասնական, որ կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Նորից մեր հողերն էլ հետ բերենք, կարողանանք մեր աշխարհին ցույց տանք, որ մենք իրոք հայ ենք։ Մենք կարող ենք անել այն ինչ որ պետք է։ Ես պետք է կարողանամ համախմբված ձևով անել, թե չէ ամեն մեկը ներնում է իրան չեմ ընդունում ես այդ։ Հայրենիքի փրկության շարժումը ձեր ասած այդ 17, չնայած արդեն 17 չեն, շարժման մասնակիցները հանրահավաք են նախատեսել փետրվարի 20-ին։ Եվ հիմա կա արտահերտ ընտրություններ չանելու Իմ քայլի որոշումը։ Ձեր կարծիքով սա կարող է ստիպել, որպեսզի հանրային տրամադրությունները փոխվեն այդ ուժերի նկատմամբ դրական առումով։ Ուրեմն ես ասեմ, որ արտահերտ ընտրությունները այն ժամանակ սկզբից որ բան էին անում իրանք ոտ էին ելը, ասում էին, որ արտահերտ ընտրություններ պետք է լինի, բայց մենք կազմակերպենք։ Երբ որ արդեն հասկացանք իրանց կազմակերպելը ինչ է նշանակում, իշխանություններն էլ ասեն, չէ, մենք ենք անելու, արտահերտ ընտրությունները մենք կազմակերպենք։ Հետո իշխանությունները սկսեցին հանդիպել ներխորհրդանական ընդդիմության, հանդիպեցին, իրենք հրաժարվեցին, այդ ընդդիմությունը հրաժարվեց, չէ, մենք չենք ուզում արտահերտ ընտրություններ, հանդիպումներ ունեցան արտախորհրդանական ուժերի հետ, նրանք էլ չուզեցին, ասին չէ, մենակ մի պայմանը, որ մենք կազմակերպենք,
Իշխանությունները ասին, չէ, մենք ենք կազմակերպելու, պետք է անցկացնենք արտահերթ ընտրություններ։ Իրենք էլ հրաժարվեցին։ Հիմա սրանք նստան որոշեցին, որ եթե նրանք չեն ուզում, չեն ուզում, ում համար անեն ընտրությունները, իրենք էլ լեգիտիմ ընտրված իշխանություններ են։ Բայց բոլոր դեպքերում իմ կարծիքն եմ ասում, որ իրանք պետք է գնան դրան, որպեսզի իրենց տեղը ավելի ամուր լինի, իրանք պետք է գնան ու ապացուցեն, որ ժողովուրդը քանի տոկոս ցենա տալիս իրան, որ մեծամասնությունը իրանց ցենա տալու, իրանց նորից ընտրելու են։ Այս սրա համար ժողովրդին, որ ժողովրդի մեջ խոսում ենք, բան եք անում, ժողովուրդ արդեն հոգնել է, ոչ ընտրություն է ուզում այդ ժողովուրդը, ոչ մի բան չի ուզում, ասում է թող սսկվեն, նստեն, տենանք ինչ է լինում մեր գլուխը, թե չէ ամեն մեկով ելնում է, դառնում է քորողլի, չի լինի այդպես։ Իսկ ինչ վերաբերում է ընտրություններին, այդ ընտրությունները հանրահավաքի ներողություն, հանրահավաքը կանցկացվի, այնտեղ հավաքվեն այն մարդիկ, որոնք հավաքվել են, հետո մի 1000 մարդ ինձ թվում է 1500 մարդ հազիվ հավաքվի այդտեղ։ Շատ մասսա չի հավաքվելու այդ ընտրություններին, էլի, որովհետև արդեն հոգնել են այդ մարդիկ, չեն էլ ուզում գնան, որովհետև այս մարդկանց ամբողջ նպատակը մի բանն է, ոչ ուզում են սահմանադրական եղանակով լինի, իրանք ասում են չէ ու վերջ, պետք է Նիկոլը հրաժարական տա ու վերջ, բայց դրա սահմանադրական ճանապարհը կա, թող ցանկություն հայտնեն բոլորն, ասեն բան անենք, արտահերթ ընտրություններ անենք, թող բան անեն, բայց ես համոզված եմ, որ ժողովուրդը իրանց ցեն չի տալու։ Այս ընթացքում շատ արդիական էին խոսակցություններն այն մասին, որ մենք չունենք ազգային նպատակ, չունենք ազգային գաղափարախոսություն, ըստ ձեր, որը պետք է լինի մեր ազգային նպատակը, գաղափարախոսությունը, որը նաև շարժիչ ուժ կդառնա մեզ առաջ գնալու դեպի այդ նպատակին հասնելու համար։ Մեր գաղափարախոսությունը հիմնականում հայ գաղափարախոսությունը միասնությունն է, մենք պետք է միասնական լինենք։ Եթե այս երկրի մեջ ուզում ենք մենք ապրենք, մեզ ճանաչեն, մեզ հարգեն, մենք պետք է լինենք միասնական ու ուժեղ։ Ուժն է ծնում իրավունքը, մենք պետք է ուժեղ լինենք, որ կարողանանք այս աշխարհի վրա մեր տեղն ունենանք։ Ազգային նպատակը որը պետք է լինի։ Միայն միասնությունը, մենք այդ միասնությունը պետք է դրսևորենք միայն այստեղ գոյություն ունենալու համար, թե նաև Արցախի հետ կապված ծրագրերի։ Ես ինչ որ ասում եմ, դա նաև Արցախն է մեջը։ Մենք պետք է լինենք ուժեղ, միասնական, որպեսզի կարողանանք մեր կորցրածը հետ բերենք։ Մենք անընդհատ կորցրել ենք ու պառակտվել ենք 100 տարի առաջ էլ նույն կոմունիստներն եկան վերջ ավիրեցին ամեն ինչը, մի 30 բանից ղարցով մանով լրիվ հանձնեցին, կոմունիստները պրծան։ Հիմի նորից տարածքներ տվեցինք։ Հիմի կոնի մեր այս տվածները պետք է այնքան մենք հզոր ուժեղ լինենք, որ կարողանանք այս տվածները հետ բերենք։ Ռազմարդյունաբերության ոլորտում ունենք դրական լուրերը, հայկական արտադրության ԱԹՍ-ներ են, սերիական արտադրություն է սկսվել։ Ես էլ եմ լսել, որ արդեն սկսել են ու չեն զիջում, ասենք, ըստ ինձ ասած լուրերի, չեն զիջում իսրայելականին։ Դա աստված, որ կարողանանք ավելի հզոր զենքեր ստեղծենք։ Հիմա այդ ԱԹՍ-ներից էլ ավելի հզոր զենք պետք է մենք կարողանանք ստեղծենք։ Ու ես հույսով եմ մենք մի 3 տարում կունենանք այն զենք, որ աշխարհն էլ չի ունենա։ Ես հավատացած եմ։ Այսինքն նոր պատերազմի վտանգը այնպես չի, որ իսպառ վերացել է։ Չէ, հիմի այս դրությամբ ես պատերազմի բան չեմ տենում, որ կարող է պատերազմ սկսվի բան։ Ես խոսում եմ մի 5 տարի հետո, երբ որ մենք կուժեղանանք, կզորանանք, հադրութն էլ կվերցնենք եւ մնացած մեր տավացողերը կվերցնենք։ Թուրքը վերցրեց իր շրջանները, հələ մի հատ էլ հադրութ վերցրեց։ Մենք էլ հադրութն էլ կվերցնենք,
Եվաղ կերևա կտենանք։ Այդ հնարավորությունը իրատեսական է, Իհարկե։ թե պարզապես բարի ցանկությունների Իհարկե, շարժ։ իհարկե, elə մի 5 տարում այնքան բաներ կփոխվես տարածաշրջանում։ Հələ շատ բաներ է փոխվելու։ Որովհետև հիմա այս ներկայությամբ հələ Ռուսաստանի ու Թուրքիայի հետ Ռուսաստանը Թուրքիայի հետ խնդիրներ ունի։ Հիմա պետք է մենք այնպես անենք, որ մենք ոտի տակ չտանք։ Այս երկու պետությունների ոտի տակ չընկնենք։ Այնտեղ Իրանն արդեն ոտի կանգնում, Իրանը էլ խնդիրներ ունի։ Հələ շատ բաներ կա փոխելու բաներ կան։ Կարողանանք մեզ դրսևորել։ Այո, մենք պետք է կարողանանք մեզ դրսևորենք, որպեսզի այս բանից ոտատակ չընկնենք ամենաճիշտը։